Լորդի մշակույթի և հուշարձանների ցանկը 2002 թվականին հաստատվել է կառավարության կողմից, որտեղ ներառված են 29 հուշարձան։ Լորդեցիների միակ սրբատեղին ժամմատուրն էր, ընդհանուր թվով 1000-ից ավելի բնակություն ունեցող այս համայնքը մինչ օրս չուներ գործող եկեղեցի։ Լորդի խոնարհված եկեղեցու վերականգնումը շատ սպասված ցանկություն էր համայնքի բնակիչների համար։ Ձեռամբ գարած թեմի առաջնորդ Տեր Սեպու արքեպիսկոպոս Ջուլջյանի վերաոցվեց Գյուղամիջյան 1898 թվականի պատմական աղոթատունը Սուրբ Սարգիս եկեղեցին։ Աղոտքի տուն, ևս մեկ եկեղեցի վերաոծվելու է և իր դռներն է բացելու մեր բարեբաշտ ու ուխտավոր հավատացյալ հայ ժողովրդի առջև։ Այստեղ մեծահասակները, յուրաքանչյուրը իր հիշողություններն ունեն կապված այս եկեղեցու հետ, որ մինչ երկրաշարժ կանգնում էր, խորհրդային շրջանում էլ այն օգտագործվել է միգուցե որպես պահեստ, սակայն անկախության անցնող 25 տարիներին մենք բոլորս ուշի ուշով սպասել ենք ու հետևել, թե երբ պետք է հասնի հերթը Լորուտ գյուղի Սուրբ Սարգիս եկեղեցու վերականգնման օրը. Յուրաքանչյուր բարեբաշտ հավատացյալ այդ օրը սպասում էր անհամբերությամբ, որ բացվի վերջապես այս եկեղեցու դռները բարեբաշտ հավատացյալների համար։ Այդ սպասումը ունեցող համագյուղացիներին մենք հասկանում ենք ի հոգևորս, թե ինչ է նշանակում ունենալ ծառավ, աղոտքի ծառավ, արարողությունների ծառավ, Աստծու խոսքը լսելու ծառավ, ավետարանի պատգամների ծառավ, մեր տիրոջ փրկչի կյանքն ու կենսագրությունը լսելու ու հետևելու այդ պատգամներին ու այդ պատմությամբ ապրելու ու արժևորելու կյանքը մեր համայնային։ Այս պատմական ու հիշարժան օրվա տոնակատարությանը հավատքով և ուխտով մասնակցում են գյուղի ողջ բարեպաշտ ժողովուրդը, երիտասարդներն ու դպրոցականները։ Լոռու մանսպետանի աշխատակազմի ղեկավար Նարեկ Սարգսյանն էլ հիշում է ծննդավայրում խոնարհված, բայց և լորտեցիների սիրելի սրբավայրի զորությունը։ Եկեղեցին ունի 19-րդ դարի վերջի պատմություն, սակայն ըստ էության գործել սկսել է 20-րդ դարի սկզբից, երբ որ արդեն մեր այն ժամանակահատվածում պետք է կրոնավորները լինեին հատուկ այսպես ազգերից, պապենական, ինչպես ասում են, եւ այդ առումով Մելիքյանները եկել են մեր գյուղ, եւ ի սկզբանե նրանք եկեղեցին սկսել են օգտագործել։ Նու բնական է, որ կոմունիստական ժամանակահատվածում եկեղեցին փակվել է, վերացվել նաեւ ժամանակին պահեստի, բայց անկեղծ ասած ժողովուրդը պահպանել է, եւ ես դեռևս հիշում եմ երեխա ժամանակ, ինչպես էին մեր պապիկները, տատիկները գալիս էին եկեղեցի, մոմ էին վառում, եւ արդեն անկախությունից հետո եկեղեցին սկսեց լիարժեք գործել, բայց կային բնականաբար վերանորոգման խնդիրներ, եւ փառքասո այսօր եկեղեցին լիարժեք վերանորոգվել է, իշնորի մեր ազգաբնակության, իշնորի մեր նախկին պատգամավոր պարոն Սարիբեկյանի, մեր գերաշնորդ Տեր Սրբազանի Չուրջյանի, եւ ինչպես տեսնում եք գեղեցիկ բարեկարգ տարածքը, ես հուսով եմ, որ սա ավելի կմոտեցնի մեր ժողովրդին մեր հավատքին, եւ առաստված մեր ժողովուրդը առ մեր բանակ, առ մեր երկիր, մեր երկրի անկախություն ավելի շատ մոմ կվառի եւ կաղոթի ի բարօրություն մեր երկրի եւ ազգի։ Լորտեցիներն էլ խոստանում են Սուրբ Սարգիսում մոմեր վառել և իրենց աղոթները գլխավորել խաղաղության ցանկությամբ։ Իհարկե, քրիստոնեությունը մեր կոմունիստները ինչ-որ ձախողել են, բայց հիմա վերականգնվում ամբողջ հայ ժողովրդի մոտ, ինչ-որ մեր գյուղն էլ արդեն դրան հավատում, եկեղեցում, գալիս են մոմ վառում, իհարկե մարդիկ իրանց գործողությունը կատարում են, էլ որպես հայ մարդ, մարդիկ պետք է հավատն ունենան, մարդիկ պետք է ինչ-որ մի օր բանը պետք է հավատանք բոլորս էլ։
շատ անմխիթար վիճակի մեջ էր, բայց մենք միշտ օգտվում էինք այդ եկեղեցուց, չնայած ներսը լավը չէր, բայց անընդհատ մենք կիրակի օրերին մանավանդ թորնիկներս ինձ ստիպում էին, որ անպայման գնանք եկեղեցի, առանձին նոմեր էին վառում իրանց բոլորի համար, հավատուն են, շատ լավ, ամեն դեպքում շատ ուրախ ենք, խաղաղություն լինի մեր աշխարհին, մեր բոլոր նոր այս զինվորներին, ոչ մի վտանգ չկայանա մեր զինվորներին։ Դե իհարկե կա, երկար տարիներ կարելի ասել կոմունիստների ժամանակաշրջանից եկեղեցին փլուրած, հիմա վերականգնել է բարերարի կողմից, ու ժողովուրդը ոգևորված են։ Լրոտը հիմնադրվել է 1850-ական թվականներին, գյուղի հիմնական բնակչությունը եկել է Նոյեմբերյանի տարածաշրջանից, Ղալաչա գյուղից։ Բացի Զաքարյաններից ու Մելիքյաններից, մյուսները Լրոտ են եկել հենց այս տարածաշրջանից։ Ծովի մակերևույթից 1500 մետր բարձրության և մարզկենտրոնից 50 կիլոմետր հյուսիսում բնակչությունը զբաղվում է անասնապահությամբ, այգեգործությամբ, կարտոֆիլի և պտուղ բանջարեղենի մշակությամբ։ Լրոտին մոտ է գտնվում 13-րդ դարի գիտնական վանական վարդապետի քարայրապաստարանը, իսկ Լրոտ գետի վրա երկու միջնադարյան կամուրջ կա։ Լրոտում գործում է դպրոց, ի դեպ այստեղ ևս վերջին տարիներին բարերարների աջակցությամբ զգալի ծրագրեր են արվել։ 2000 թվականից սկսած արդեն 17 տարի հայկրթական հիմնարկության միջոցով Այդա և Կարո Միրիքյանների հովանավորությամբ, ովքեր ապրում են Ամերիկայի Միացյալ Նահանգներում, փոխվել է կրթօջախի տանիքը, լուսամուտները, արվել է կոսմետիկ վերանորոգում ու բարեկարգվել լոտեցիների կրթության օղակը, որտեղ ևս նոր ծերունդը կսովորի պահպանել հոգևոր արժեքները ու արդեն վերաոցված եկեղեցում աղոտք բարձրացնել սիրելի գյուղի, մարզի ու երկրի բարության համար։ Անետ Կապետյան, Արեն Ավաքյան, Մոլորակ, Լորուտ։